Ողջույն, ուրախ եմ, որ իմ ալիքում եք և դիտում եք իմ տեսանյութը։ Այսօր իմ ալիքում խոհանոցային անկյուն է, և ես պատրաստում եմ նեխուրից երկու տարբեր աղցաններ, որոնք անչափ համեղ են և շատ առողջարար։ Գաղտնիք չէ, որ նեխուրը հարուստ է Ա, Ց, Ե, Կ, Բ վիտամիններով։ Այն շատ են օգտագործում սննդաբանները և առողջ ապրելակերպով զբաղվող մարդիկ։ Նեխուրը, ինչպես նաև քարաուզը, շատ օգտակար է մարդու համար։ Այն բարձրացնում է իմունիտետը, երիտասարդացնում է, միզամուղ է համարվում, սակերակային ճնշումն է կարգավորում, աղեստամոքսային տրակտն է կարգավորում։ Մի խոսքով, նեխուրը այն ամենաամենաբույսն է, որը պետք է մարդ օգտագործի հաճախ, գրեթե ամեն օր։ Սիրելի հետևորդներ, նեխուրի տերևներն են օգտագործում և ցողունը։ Այսօր ներկայացնում եմ երկու տեսակն էլ։ Մեզ անհրաժեշտ է ունենալ հետևյալ բաղադրիչները՝ դդմի կորիզ, քունջուտ, նեխուր, նուր, մաղադանոս, գազար և սխտոր։ Իհարկե համեմունքներ էլ են պետք, պատրաստման ընթացքում կավելացնեմ, կտեսնեք։ Նախորոք պատրաստելու եմ ցողուններով աղցանը, երկրորդը կպատրաստեմ տերևներով։ Որպեսի ցողունները հեշտ առանձնանան, այս հատվածից եմ կտրում և սառը հոսող ջրի տակ լվանում եմ թե գազարը, թե նեխուրը, որից հետո էլ արդեն անցնում եմ պատրաստմանը, բայց ձեզ ուզում եմ մի բան ասել, տեսեք արդեն ես կտրատել եմ տերևներից առանձնացրել եմ ցողունները, բայց սա ցույց եմ տալիս, որ պետք է կտրել հենց այս հատվածներից, երբ որ այդ տեղերից ենք այդ կտրում նեխուրը, շատ հեշտ է այս թելիկներից առանձնանում, անպայման թելիկներից հանեք, հեշտ է այսպես ծանվում և շատ համը փոխվում է, շատ համեղ է ստացվում։ Դե ինչ, տեսեք, թե ինչ հետաքրքիր աղցան եմ պատրաստելու։ Համեմում ենք աղով, սև պղպեղով, կացախով և ձիթայուղով։ Այս ամեն ավելացնելուց հետո պետք է մի լավ խառնենք, որպեսի համերը լավ խառնեն ու դնում ենք սառնարան, թողնում ենք 2-3 ժամ։ Այդ ընթացքում արդեն լավ խառնված են լինում և շատ համեղ է ստացում մեր աղցանը, սիրելիներս։
Վերջ, արդեն պատրաստ է, լավ խառնվեցի, հիմա դնեմ սառնարան։ Անցնեմ երկրորդ աղցանի պատրաստմանը։ Երկրորդ աղցանի համար անհրաժեշտ են միայն տերևները, ցողունները պեչեն։ Այս ցողունները հեռացնում եմ, հաջորդ անգամ սմյուզիկը պատրաստեմ, հարմար լինի էլի կնկարեմ, ձեզ ցույց կտամ, շատ առողջարար սմյուզի է։ Ահա, պետք է մանր-մանր կտրատենք տերևները, շատ մանր, այսպես է։ Եվ հիշեցնեմ սիրելիներս, որ ցանկացած բանջարեղեն միջք ամեն ինչ ունեն իրենց հակացուցումները, ինչպես նաև դեղորայքը։ Այնպես որ եթե իմ հետևորդների մեջ կան հղի, կան կերակրող մայրեր, նրանց խորհուրդ չի տրվում շատ հաճախ ամեն օր պատրաստել նեխուրով աղցան կամ նեխուր ուտել պարզապես, ինչպես նաև հեպատիտով հիվանդներին և խոցային հիվանդություններ ունեցողներին։ Սա ուշադրության համար է։ Արդեն լցնում եմ աղցան ամանի մեջ և հավաքում եմ երկրորդ աղցանը։ Անհրաժեշտ է ունենալ սխտոր, մեկ ատամիկը բավական է, բայց իմ ունեցածը շատ փոքր է և ես օգտագործում եմ երկու փոքր ատամիկ սխտոր, պետք է ճզմեմ սխտորը, չենք կտրատելու, այդպես բույրը լավ է տալիս, իսկ սխտորը ճզմելու ժամանակ, եթե մի փոքր աղենք ավելացնում, ապա կորչում է սխտորի կծվայնությունը, այսպես ասեմ, ահա, արդեն ավելացնում եմ կտրատաս տերևների վրա և մյուս բաղադրիչներն եմ ավելացնում, խնձորի քացաղ, ձիթայուղ, սև պղպեղ և աղ, գրեթե նույն բաղադրիչներն են, շատ հեշտ աղցաններ են և շատ համեղ են և նուր է անհրաժեշտ այս աղցանի համար, իսկ նռան կտրելու շատ հարմար տարբերակ, ես ունեմ տեսահոլովակ, շատ կարճ է, կտեղադրեմ այս տեսանյութի տակ, կարող եք նայել, թե ինչպես կտրել նուրը։ Արդեն հատիկները մաքրեցի, այսքանը բավական է այս աղցանի համար։ Ավելացնում եմ տերևների վրա և արդեն անհրաժեշտ է ավելացնել հաջորդ բաղադրիչը։ Սիրելի հետևորդներ, եթե դուք չունեք տանը դդմի սերմեր, կարող եք ավելացնել նաև արևածաղիկի սերմեր, ինչպես նաև ընկույս։ Մանր կտրատեք և ավելացնեք։ Վերջում ավելացնելու ենք 4-5 ճաշի գթալ թթվասեր։ Կարելի է առանձին թանձրուկ պատրաստել թթվասերով և ձիթայուղով խառնել, հետո ավելացնել աղցանի վրա, բայց այսօր ես նման տարբերակով եմ անում։ Եթե դուք իմ մշտական հետևորդներն եք, ապա գիտեք, որ ես կերադասում եմ թանձրուկներ պատրաստել, որից հետո ավելացնել։ Իսկ եթե դուք առաջին անգամ եք իմ ալիքում, կարող եք բաժանորդագրվել և սեղմել զանգակ կոճակին, այդպես դուք օգնում եք ալիքի բարգավաճմանը, որի համար շնորհակալ եմ, իսկ իմ մշտական հետևորդներին էլ շնորհակալություն եմ հայտնում, որ միշտ ինձ հետ եք, ապրեք, որ դուք կաք, սև պղպեղն էլ ավելացնեց, հետո անհրաժեշտ է նորից մի լավ խառնել, մի լավ խառնելուց հետո թողնում ենք մի քանի րոպե, 10-15 րոպե ավելի ճիշտ մնա և լավ խառնվեն արդեն համերը, ու արդեն ժամանակն է մատուցելու։ Այս համեղ աղցանը համտեսեցի, հիմա անցնում եմ արդեն երկրորդ աղցանի մատուցման իմ տարբերակին։ Վերցնում եմ համապատասխան ափսե և արդեն ավելացնում եմ
այս աղցանը, տեսեք ինչքան գունագեղ է, ինչքան ախորժելի է, շատ գեղեցիկ է, վերջում ձևավորում եմ սպիտակ կունջութով, իդեպ սպիտակ կունջութը շատ լավ համեաղորդում աղցաններին, եթե դուք միշտ ավելացնում եք, կհաստատեք իմ ասածը, իսկ եթե դեռ չեք ավելացրել, ապա ավելացրեք և կհամոզվեք, դե ինչ սիրելի հետևորդներ, տեսնում եք ինչքան գեղեցիկ աղցաներ ես ձեզ այսօր ներկայացրեցի, հիմա համտեսում եմ, թե պետք գիտեմ, որ անչափ համեղ է, անբացատրելի համեղ է, և այս երկու աղցանները կզարդարեն անպայման ձեր բոլորի թե տոնական սեղանները, թե ամենօրյա սեղանները, անչափ պարզ բաղադրիչներով երկու համեղ և գեղեցիկ աղցաններ ներկայացրեցի, հուսով եմ անպայման կպատրաստեք և կգրեք ձեր կարծիքները, դե ինչ սիրելիներս այսօրվա համար այսքանը, մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։